Այո, սիրելի հեռուստադիտողներ, ինչպես եւ խոստացել է, այսօր խոսելու ենք խառը մենամարտերի մասին ու խոսելու ենք խառը մենամարտերի մարտիկ Տարոն Գրիգորյանի հետ, ով իր վերջին հաղթանակը գրանցեց ընդամենը օրեր առաջ ճանապարհ դեպի One Championship մրցաշարիկի սահի եզրափակիչ փուլում, երկրորդ ռաունդում մրցակցին տեխնիկական նակաուտի ենթարկեց ու անցավ եզրափակիչ փուլ։ Տարոնը 6 տարեկան էր, երբ ընտանիքը բնակություն հաստատեց Մոսկվայում, սկզբում զբաղվում էր ազատ ոճի շամարտով, հետագայում սկսեց զբաղվել մարտական սամբայով եւ MMA-ով։ Դիտեք տեսանյութը ավելի մանրամասն ներկայացնող իմ այսօրվա հյուրին։ Մենամարտերի մարտիկ Տարոն Գրիգորյանը իր վերջին հաղթանակը գրանցեց ընդամենը օրեր առաջ։ Ճանապարհ դեպի One Championship մրցաշարի կիսաեզրափակիչ փուլում երկրորդ ռաունդում մրցակցին տեխնիկական նոկաուտի ենթարկեց ու անցավ եզրափակիչ փուլ։ Տարոնը 6 տարեկան էր, երբ ընտանիքը բնակություն հաստատեց Մոսկվայում։ Սկզբում զբաղվում էր ազատ ոճի շամարտով, հետագայում սկսեց զբաղվել մարտական սամբոյով եւ MMA-ով։ 2016 թվականին ստացել է սպորտի վարպետի կոչում, 2019-ին դարձել է մարտական սամբոյի Ռուսաստանի եւ աշխարհի չեմպիոն։ Տարոն Գրիգորյանը այժմ հանդես է գալիս Ռուսաստանի Դաշնությունում գործող Արյուծի Սիրտ մարտական ակումբում։ Ահա, մենք արդեն տաղավարում ենք եւ Տարոն Գրիգորյանը եւս իմ տաղավարում է Գրիգարյանսկի է լինելու այսօրվա եթերը։ Ողջունում ենք բոլոր Գրիգորյաններին եւ ինչպես Թատերական ինստիտուտի իմ պատմության դասատուն էր ինձ համոզում եւ վստահեցնում, այսինքն դրա մեջ կա նաեւ ճշմարտություն, ասում էր, որ բոլոր հայերը Գրիգորյաններ են։ Ի վերջո եւ Գրիգորյաններից պահպանվածները այսօր տաղավարում են։ Ողջույն։ Շնորհակալություն հրավերը ընդունելու համար, ուրախ եմ, որ այսօր միասին ողջունում ենք մեր հեռուստադիտողներին, շնորհավորում եմ վերջին ձերբերման հետ կապված եւ ուզում եմ մի փոքր ավելի մանրամասնենք։ Հա, ճանապարհ դեպի One Championship, սա ձեր նման մարտիկի համար ինչ ճանապարհ է։ Կոնկրետ MMA-ի մեջ դա շատ մեծ հնարավորություն է մեր ստեղի Հայաստանի մարզիչների, դրսի մարզիչների համար ստանալ կոնտրակտ One Championship-ի հետ, բայց ես իմ մենամարտ արել եմ նրա համար, որ ռեյտինգով բարձանամ, իմ նպատակը չի եղել One Championship-ի հետ կոնտրակտ ստանալու համար։ Ահա։ Այդ օրը եղել է մարզիկներ, եղել է Grand Prix, ով այդ 100 000 դոլարը ձեր հետ կապ ուներ, թե՞։ Ոչ մի ձևի չէ։ Ես կապել եմ ռեյտինգի բոյ, որը հաղթել եմ ու ապրիլի 6-ին էլ ունեմ էլի ռեյտինգի բոյ, որից մոտիկանամ, չէ, Վալենսիա, Իսպանիա։ Վալենսիա, Իսպանիա։ Այո, ու դրանից հետո մոտիկանանք Ամերիկայի կոնտրակտներին ու чем это не постесняется назвать громкие названия Bellator, UFC, այդ լիգաների կոնտրակտ ստանալու համար։ Իսկ ինչ է պետք այդ այդ ճանապարհին նմանատիպ կոնտրակտ ստանալու համար, դրանք ինչ ինչ կերպ են հաշվում, հա, ռեյտինգային հաշվարկները։ Մի լավ ռեյտինգ է, fight matrix-ը կոչվում, որտե ամեն բոյից հետո այդ ռեյտինգները ապնավելացնում ու այս բոյից հետո ռեյտինգում կբարձանանք, մնացել է երևի մի հատ երկու հատ բոյ, որից մեր ռեյտինգը ռեալ քերիքի, որ մտնենք UFC-ի ստանանք կոնտրակտ։ Սա առաջին անգամ էր, որ հայկական դրոշի ներքո է։ Չէ, ես սաղ պրոֆեսիոնալ MMA կարիերայով ներկայացել եմ Հայաստանի դրոշը, որտեվ ես պրոֆեսիոնալ MMA-ի մեջ դու իրավունք ունես ներկայացնես այն վայրը, որտեղ ծնվել ես, կամ էլ քո պասպորտը, որը ես ունեցել եմ առաջ ռուսական պասպորտ, բայց ելի ներկայացել եմ Հայաստանը, հիմա էլ ես արդեն ունեմ հայկական պասպորտ ու ամեն ձևի մենակ Հայաստանի դրոշն եմ ներկայացնում։ Ինչո՞ւ հայկական պասպորտի գինը նոր են, հասկանում չեմ արդեք, որ ինչ։ Այո, այո։ Հրաշալի է, տարի շատ է խոսվում MMA-ի շոու եւ սպորտ հարաբերակցության մասին, շատերը ասում են դա 50-50 է, մեկը մեկից անջատել չի լինի, շատերը ասում են դա ավելի շատ շոու է, քան սպորտ է, ձեր
կարծիք հետ մարդկանց մասին։ Ասեմ, իրոքից այսի բիզնես է, որը շոուն նիատլիմլի չեստ ետով բիզնեսը, ու ես ավելի շատ երևի են մարդկանցից են, որ ավելի շատ պրովիսյանալ շատ սպորտ եմ այսի համարում, բայց են բիս շոու նիկակ են, որ այսի իրարիս չեք կարա բոգենք, որտև MMA-ն ունի կակ զրելիշնի բայի, բոյերը պետք է ալնեն սպարտիվնի սաստավլեշ, նույն էլ շոուն, որ մարդիկ նայեն է սպորտաձևը, դրա համար MMA-ն հիմա լավ տենց պոպուլյարը դարձ է, համեմատ ամբշտամ մարդը ու մնացած ավել օլիմպիական մարզաձևերը. Այդ այդ շոուն անպայման պետք է լինի ես սպորտաձևը։ Լավ, այդ շոուի համար արդյոք դուք անցնում եք դերասանական վարպետության դասեր, թե սպորտը դա ինքը իրա հետ բերում։ Պոլն են, որ իմպրովիզացիա է ասնամնում, պրոստը մարդիկան լավ են են տանում, մարդիկան ոչ։ Ես հլ ինձ ձեր համար այդ face to face-ը ոնց է այդ օրվա, օրինակ face to face-ը, չէ՞ կոչ, այսինքն face to face-ը, լիցոնք լիցու, հա։ Իմ համար շատ մեծ երես բերես, հա, երբ դա չգտնեմ։ Այո, առերեսում։ Հա, face to face-ը առերեսում, հա։ Ոչ էմոցիոնալ, ոչ շոուի համար, իմ համար շատ ну ничего такого не представляет для меня. Я часть делаю, а сумем вот петь кайсур на нанг face to face, окей. Вот ему вот шоу я ману, ես հանգիստ ավելի շատ մտածում եմ իմ բոյի, մենա մարտի ավելի սիրուն շոու ցույց տամ իմ բոյի վախտ, ոչ թե face to face-ի։ Օրինակ երբ որ ես նայում եմ այդ առերեսման ժամանակ, face to face-ի ժամանակ MMA մարզիկներ երբ որ իրար հանդիպում են, հասկանալի է շոուն այդ ամեն ինչը, գրավչությունը, որ դրա վրա մեծ փողեր են ծախսվում, բայց ինձ թվում է ինչն է ամենագրավիչը, որովհետև այդտեղ ստեղծվում է տպավորություն, մաքսիմալ անկեղծության, եւ երբ մարդը, այսպես ասած, չի վախենում ցույց տալ իր կատարյալ բաց էմոցիան կամ դիրքը դիմացինի նկատմամբ։ Իհարկե կան դրա մաստերները, հանրահայտ են տղեն, ոնց էր են։ Կոնոր Մակգրեգորը։ Ահա, Մակգրեգորը։ Այո, այո։ Հա, դե Մակգրեգորը դրա ինձ թվում է տենց կիսաստվածն է այդ շոու կազմակերպելու, բայց հենց Մակգրեգորի մոտ դա է, որ ես այնպեսին եմ, ինչպեսին որ կամ։ Իրոք եմ այ տալիս այդ վստահությունը հենց այդպես ապրելու, որ ես այնպեսին եմ, ինչպեսին որ կամ, ու սա լավագույն տարբերակն է, որ կարող է տեղի ունենալ կյանքում։ Այո, տալիս է, ու բաց էլ մարդիկ, որ կարող են մեծ պուբլիկայում ցույց տան, որ իրանք իսկականից ոնց են, ինչ ձև են, դա իրանք մեծ առավելություն է տալի։ Ու ասեմ, շատն են այդ face to face-ը կարևորություն ունեն, որտեվ մարդիկ ուզում են կոնֆլիկտ ունենան միջև բոյը, որ face to face-ի վաղ նույն Կոնոր Մակգրեգորը հրում է իր հակառակորդին, հայոյում է, ու դա ամեն ինչը մարդկանց բերում է այդ այտոր իրիկունը տելևիզիա դեմ, որ նայեն ինչ անելու դրա վերջը։ Դա շատ հետաքրքիր մաս է մեր բոյերի։ Բայց մեր հայկական տեմպերամենտի բնավորության հետ էս ինչքանով է հնարավոր, հասկանալի է, երբ որ այլ ազգի մարտիկի հետ լինեք, բա ոնց, իհարկե, բայց ասենք պատկերացրեք երկու հայ մենամարտում են ու պետք է այս շոուն իրականացնեն, այս մի քիչ անհնար չի, որով որ քերու տղու ծանոթը բան։ Մի քիչ դժվար է բաբշե, դաժե Հայաստանում մեր մենտալիտետը մի քիչ ուրիշ է, մենք երևի ավելի լուրջ ենք, ավելի համեստ ենք շատ մեր հայ մարզիկները, ու մեզի միտեղ էլ դաժե, որ տենց բան է տեղ ունենում, ասում են սազական չի, բայց որ այլ ազգերի հետ ու երկրից դուրս նայվում այդի, բայց իմ մոտ չի ստացվում հիմա այդ ամենի չէ, ու չգիտեմ, դժվար էլ ես կարանամ տենց շոուն։ Դե ձեզնից համեստությունն ու ծանրակշռությունն է, այսպես ասած, ավելի զգալի, դիտարկելի, ինչը գովելի փաստ է, բայց իհարկե մենք կարծում ենք, որ արդեն պետք է գանք ընդգիտակցությանը հասկանալու համար, տարանջատելու, հա, մարդկային խառնվածքը, բնավորությունը, այն ամենից, ինչը որ պահանջում է տվյալ ասպարեզը, որտեղ որ գործում եք։ Տարոն, մի փոքր, մի քիչ ուզում եմ սպորտսմենի հոգեբանական կողմերին անդրադառնանք։ 6 տարեկանից պրոֆեսիոնալ սպորտում եք։
Որպես մարդ, ձեզ ինչպիսին է դարձրել սպորտը? Երեք ամենադրական ու կարևոր կետերը, որ հենց ձևավորել է ձեզ այնպիսին, ինչպիսին, որ դուք եք ու դա հենց սպորտն է այդպես արել? Դիսցիպլինան, ամենաառաջինը, երեխա հաղթվանից միշտ եղել ենք դիսցիպլինի ունի ժամին, որ ըլնենք պարապմունքին, էդի մեկ ամենակարևորը, միշտ ասել եմ, որ երեխեքին պետք է տալ սպորտի, որտեղ երեխա հաղթվանից այդ դիսցիպլինան լինի իրանց մոտ. Երկրորդը եղել է էլի ցելյու ստրիմլենի, նպատակասլացություն, այո, այն դժվարանում եմ ասեմ, ցելյու ստրիմլենի, որտեղ երեխա հաղթվանից, որ դու պատրաստում ես մրցումին, դու այդ ամեն ինչը անցնում ես ու այդ խարակտերը ու երևի ամենա կարևորը, որը կա, խարակտերի ժոստք էստ է գալի, ամեն ինչին դու կարում ես դիմադրես կյանքի մեջի, ամեն, ասում են երևի Տայսոնից ավելի ուժը խփում է կյանքը, ու այդի 100% այդպես է, ու այդ սպորտը մարդուն կամեցնում այն ձևի, որ ինքը դառնում է ոնց որ մի հատ ամուր ծառի, ոնց են ասում, ստերժին, очень сильный стержень появляется и жёсткий характер. Это 100%. Ողը, ողնաշարը կարելի է ինչ որ իմաստով, հետո դիմաց գունությունը. Այո, այդ երեք հատ качествоեքը, որ սպորտը երեխա հաղթանից տալիս է. Ֆանտաստիկ էր իհարկե այդ ամեն ինչը, Թայսոնի տարբերակը շատ լավն էր, որ Թայսոնից ուժեղ կյանքն է հարվածում, այսինքն ես եթե նայեմ կյանքի հարվածներին, Թայսոնի հարվածն է կդիմանամ, այլ այդ ասել։ Նպատակասլացություն, ամրակազմություն նաև էմոցիոնալ իմաստով, հա, դիմանալու, այնց միշտ սպորտսմենների մոտ հիացրել է հենց այդ հատկանիշը, որ որևէ անհաջողության դեպքում, հա, այսինքն պարտության դեպքում, որովհետև սպորտը բնականաբար առավել, հենց ասում են սպորտ միանգամից հաղթանակ է գալիս բոլորիս մտքին, բայց իհարկե սպորտում կա նաև պարտություն, բայց հենց ինձ հիացնում է սպորտսմենների այդ չհանձնվելու ունակությունը, սա այդ նպատակասլացության մասն է։ Այո, այո, այդ մի մասն է դրա, որովհետև իրոքից պրոֆեսիոնալ սպորտսմենը ու սպորտսմենը պետք է ամեն ինչին կարնա դիմադրի ու այդ նույն պարտությունը, կյանքից մեջ պրոֆեսիոնալ կարիերա ունեցել միակ պարտություն, եղել է երևի միամի ձևով, բոյը 6 տարեկանում է, չէ, եղել է պրոֆեսիոնալ կարիերա, կրելուց վերջի 15 վայրկյանին հարված եմ բաց թողել, պարտվել եմ, բայց այդ պարտությունը ինձ տվել է ավելի շատ բան, քան ստե սաղ իմ հաղթանակները, հա, ու էդի պրոֆեսիոնալ սպորտսմենը անպայման պետք է անցնի, որ ու այդ նույն ասած ստերժենը պետք է պրայվի տանի այդ պահին, որ ինքը անցնի ու ինքը դառնա իրոքից պրոֆեսիոնալ, կարնա այդ ամեն ինչը անցնի ու պայքարի իր հաղթանակը։ Օրինակ իմ կյանքում վերջերս մի իրադարձություն տեղի ունեցավ, ինչի արդյունքում ինձ մոտ եկավ հենց այդ, գիտես, անհաջողության դրվակ, որը իսկապես տեղի ունեցավ, հա, թե հիմա ինչ պարագաներում, ինչ հանգամանքներում, դա արդեն չեմ ուզում քննարկել, որովհետև ունեմ այդ փաստը, որ այն տեղի է ունեցել։ Այս ամեն ինչը, ինչ որ ասում եք, ես հասկանում եմ, որ պետք է անցնել, սա երևի ինձ գուցե ավելին տա ապագայի համար, քան ես հիմա եմ գիտակցում, բայց միևնույն է հիմա, երբ որ ես հիշում եմ այն, ինչ որ կորցրել եմ, չեմ կարողանում համակերպվել ու նրվայնանում եմ, իրոք նրվայնանում եմ, ուզոր կրվեմ, չգիտեմ, կյանքի հետ, հասկանում եմ, որ պետք է բաց թողնել առաջ գնալու համար, բայց միևնույն է չի ստացվում, ինձ մի խորհուրդ տվեք, ինչ անեմ։ Ես նույն ինչ անեմ, խումբ կազմեմ, ասում, գնամ շենքեր գրավեմ, ինչ անեմ։ Չէ, դա ձեզին պետք է մոտիվացնի, նույնը ես էլ գավամ նստեմ հաց ուտեմ ու հիշեմ այդ մի կյանքիս պարտությունը, որից ամեն ձևի փորձել ենք ռևանշ ուզենք, իրանք ամեն ձևի սապերնիկը ատկած է այդ ռևանշից, բայց ես մեկ-մեկ որ նստում եմ այդ հիշում, դա պետք է պիտի կվալիֆիցիրու այդ անեք մոտիվացիա, որ այդ կորուստը կամ այդ ուպուշենյա, որ ձեր մոտ եղել է, պետք է ձեզի ավելի շատ մոտիվացնի, ավելի ձեր ասած շարքեք, չէ դե կատակը մանում, բայց ավելի այդ ձեր գործի մեջ կամ ձեր
չեմ գա։ Նույն բոյը կարանք պրայիցիրվի տանենք կյանքի մեջ։ Հիշեք այդ պարտությունը, իմ ասենքը տենց, ու հետի ձեզ պետք է մոտիվացնի, կարնակ իսպոլզվը տանեք էտի, ես մի առ ժամանակ էլի ձեր, որ ասում եք, ջղայն անում էի, նստում էի, չէ կարում հարմարվել, բայց ասում եմ, հիմա էտի ամենալևի լավագույն պահնա սպորտի մեջ եղել, որ ես ունեցել եմ, որտև էտի ինձի մի հատ, որ ռուսերն ասում են պինկա, ես մի հատ պինկա է տվել, որ հիմա արդեն ամեն ձևի պատրաստ եմ ամեն ինչին։ Շնորհակալություն Տարոն, ուսանամ իսկապես կոգնի, շնորհակալ եմ իրոք խորհրդի համար, կարծում եմ նաև մեր հեռուստադիտողների համար էլ սա կարող է լավ օրինակ լինել։ Տարոն, յուրաքանչյուր մարզաձևում, այսինքն գրեթե բոլոր մարզաձևերում, կարծես թե գագաթնակետը լինի օլիմպիական չեմպիոնի տիտղոսը, հա՞, որ պետք է մարզիկը հասնի MMA-ում կամ UFC-ում, որն է այստեղի գագաթնակետը ու ձեր գեր նպատակը։ Դե վերցել, որ ռեյտինգով ամենա ուժեղ լիգան UFC-ն է, կան տարբեր լիգաներ, One Championship, Bellator, բայց ռեալ աշխարհի չեմպիոն իմ սպորտաձևում ես համարում եմ UFC-ի գոտի չեմպիոնը, ու մեծ երազանքս, որ դառնանք UFC-ի չեմպիոն, ու դա ավելի շատ երազանք չի ու կոնկրետ արդեն նպատակա, որը շատ ռեալ է ու կախված է մենակ ինձանից։ Ես այս ստորին, որ արեցի Instagram-ում, արխիվում մնալու եմ, երբ որ այդ գոտին լինի, անպայման կհիշեք իմ դեմքը, ես այն տղեն է, որ եթեր էր վարել իմ համար։ UFC-ում ով է այսօր այն անունը, թիվ մեկ մարզիկը, որը ձեզ համար օրինակ է, թե կուս կամ իր անցած ճանապարհով, կամ իր մարզական պատրաստակամությամբ, որից որ գուցե ոգևորվում է կամ գոնե հաճույքով նայում է իր բոյերը։ Ունենց կոնկրետ մի մարզիկ չկա, որ կարամ ասեմ, կան տարբեր քաշայինի, տարբեր ամեն մեկը իր ձևով ինձի հետաքրքիր է, ես միշտ նայել եմ իրանց հետևից։ Միակ մարդը, որ հիմա արդեն UFC-ում չի, մեր հայ մարզիկն է Գեգարդ Մուսասին, որին, որ ամեն ձևի երեխա խաղախտվանից նայել եմ իր բոյերը, ինքը հիմա UFC-ում չի, բայց ինքը երևի իմ մտածելով ամենաուժեղ բայեսներից մեկն է։ Հիմիկվա նայելու, ես նայում եմ մենակ իմ քաշայինի չեմպիոնի, այդի կոնկրետ իմ, ոնց ասած, ցելնա, որի վրա ամեն ձևի նայում եմ իր նավիկները, որ կարնամ շուտով ըլնամ, եթե ինքը էլ չեմպիոն լինի, իրա ձեռից այդ գոտին առնենք։ Դա Գեգա։ Չէ, այդ Գեգար Մուսասին, դա մեր հայ մարզիկն է, հիմա Bellator-ում է գտնում, չեմպիոնը ուրիշ լիգայում, բայց UFC-ում էտի Aljume Sterling-ն է, 61 քաշայինի չեմպիոնն է, ու ես ամեն ձևի պրիցելի նայում եմ իր բոյերին, որ պադաբրած կլուչ էլի, որ ես ասաց իր ստիլին։ Հավատում եմ ու վստահ եմ, որ այդ օրը գալու է, շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, Տարոն Գրիգորյանն էր իմ այսօրվա հյուրը։